Տիկնակ եւ պարոնայք, ծանոթացեք, Նարեկ Բաբան եւ 11 ավազակները։ Գնաց։ Вот, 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 вот. Ба, ба, бо, би. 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 Դասական տրիո. Սերինե Էջմիածնից, գուսանական երկերի ֆանատ եւ կուրսի ավակ։ Բոլորի հայրենը ուղող կուրսի ավակ։ Սիրան, տղամարդ աղջիկ, Արտաշատից, հենց ջղայնանումա անցնումա բարբարի, ոչ թե Արտաշատից, այլ Ազատավանից պարոն Դուրյան, Ազատավանը գին ասեք, այ դենան, եւ բոլոր դասարաներում եւ կուրսերում գոյություն ունեցող մամայի բալա, Ռաֆի, անցանք առաջ։ Արտակ, պոեզիային զոհ գնացած, ավելի ճիշտ պոեզիան զոհացրած կուրսի բանաստեղծ։ Թելման, ինչպես ասած, թելո, ինչպես ասեմ, գողականի եւ մտավորականի մեջտեղում գտնվող տարապող Homo sapiens։ Լսեք, չգիտեմ, եթե նկատել եք, բայց բոլոր դարաշրջաններում եւ բոլոր երկրներում պոտենցիալ հանցագործները մի զարմանալի թուլություն ձգտում ունեն հանդեպ արվեստը։ Չգիտեմ, երևի համարում են, որ ռազմբիրատն էլ, օրինակ, փիլիսոփայության մասա կազմում։ Քանտ, Նիչե, Սոֆոկլես, ախպեր, ես մի բան գիտեմ, որ տոշնի, որ մի բան չգիտեմ։ Փիլիսոփայությունա, բա ի՞նչ է։ Շարունակեցինք։ Աղվան, սփյուռքահայ, արվեստագետ տղա է, ուզում է դերասան դառնա, դերասան դառնա, որ հետո վերադառնա իր մոտ, այնտեղ, եւ սփյուռքահայերին թռնեթուր թիկետ վաճառելով հայթադրոնը քարոզի, եւ գլամուր, փչված, ձգված, դամգրադով բարձացված, սերիալներից դուրս չեկող աստղայինը տարած ուսանողուհի, Սուսաննա, այսպես ասած, Սուսիկ։ Ինչպես ասել է Լորենս Օլիվիեն, առաջ դերասաններն էին երազում աստղ դառնալ, իսկ այսօր աստղերը երազում են դառնալ դերասան։ Շարունակեցինք։ Լավ խփի։ Այդպես։ Այդպես։ Գարիկ, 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 բանակից վերադարձած ուսանող, չնայած որ ծառայել է առաջին գծում, ամբողջ օրը մտածում է մեկ բանի մասին, ինչպես անի, որպեսի փող գտնի, որ ինստիտուտի ուսման վարձը վճարի։ Ոչինչ, գարիկ, աստված մեծ է, մի բան կանես, տղա ջան։ Արծրուն, ի տարբերություն գարիկի, երկրից թռնող ուսանող, ես ինչ երկիրա, որ այ ամերիկան, it's very good։ Ճիշտ ասած, Արծրունը իմ կուրսից չի, Արծրունը իմ լավ ընկեր դերասան Վարուժան Մանուկյանի տղանա եւ հրաշալի դերասան աստված հոգին լուսավորի Արծրուն Մանուկյանի թորնիկը, բայց քանի որ շատ էինք ուզում երկրից թռնող ուսանողի կերպար ունենալ, իսկ տղաներս չհիլիքեցին, Արծրունին վերցրեցինք, որ այ ես տարիքից ճանաչում եմ, ուտեմ, ուտեմ Արծրուն։ Եվ Տաթև, վերջապես Տաթև, բարի, համեստ, բոլորին հասնող, բոլորին օգնող, միայն մի պրոբլեմ ունի, լեզուն թոլոշա, այդպես, լեզուն թոլոշա, չէ, կյանքում չէ, չսխալվեք, կյանքում լեզուն լավ էլ փրթոշա, կերպարի մեջ մնա, ինչ ասում, կյանքում լեզուն լավ էլ փրթոշա, բայց այստեղ կարող ենք ասել
lezum tloș, apaga hai de la sanuhi. Tatevcean, dumia institutii poatur, te ce lezum tloș de la sanuhi, dar aici problema vor, zaumat sreciș. Anțangaraci! N-are conici! N-are conici! Zaci o să stele cheli, novi urengoim canalul, care vor corțelune. Aitra, ես քեզ քանի անգամ կրկնեմ, դու իմ կուրսից չես, տեսնեմ երևի արդեն հասկացաք, դասական կլասիկա, հավերժ ուսանող, չէ, վայ, վայ, Լուսո ջան, քիչ մնաց քեզ մորանայի, եւ Լուսինե, ամեն ինչի հետ եւ բոլորի հետ համաձայնվող ուսանողուի, ինչ ասես, ասում եմ, չէ, չէ, երեխեք ջան, ինչպես գրել եք այս պիեսը, այդպես էլ տակից դուրս եկեք։ Ժողովուրդ ջան, ես էլ չգիտեմ ինչ են գրել, հիմա կտեսնենք։ Պատրաստ, գնացինք։ Դու դուրս, դու դուրս, այդ դուրս, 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 բայց, երեխեք, մի վայրկյան, պիեսը կանգնացնում ենք, որովհետև հյուր ունենք, համեցեք։ Սա հատված էր դերասան եւ ռեժիսոր Նարեկ Դուլյանի նոր ճտերն աշնանեն հաշվում ներկայացումից, որի պրեմիերան տեղի կունենա մայիսի 3-ին եւ 9-ին։ Շնորհակալ եմ, պարոն Դուլյան։ Ես եմ շնորհակալ։ Եւ շնորհավորում եմ նախորդ շաբաթ, այսինքն այս շաբաթ ձեր ծննդյան տարեդարձներ։ Շատ շնորհակալություն։ Մենք սկսում ենք post-factum-ը։ Ստրասբուրգում այս շաբաթ դե ֆակտո իմպիչմենտ արվեց ադրբեջանամետ ԵԽԽՎ նախագահ Պեդրո Ագրամունտը։ Նրան դեմ էին հայկական պատվիրակությունն ու բոլոր խմբակցությունները, այդ թվում նրան առաջադրած ԵԺԿ-ն։ Դուք պետք է հրաժարական տաք, պարոն նախագահով։ Ալեոպ եւ բյուրոյի նիստից առաջ անհետացավ Պեդրո Ագրամունտը։ Չտեսնված, չլսված ევրասկանդալիզմ։ Չեխիայի խորհրդարան այս շաբաթ դատապարտեց հայոց ցեղասպանությունը, ինչպես անտեսվեցին թուրքական սպառնալիքները, տնտեսական կապերը եւ ինչ քննարկումներ եղան մինչեւ այդ։ Բանաձևի հետ ինչ կապ ունի Չեխիայի նախագահը, Ռոմի Պապն ու հայ համայնքը եւ ինչպես եղավ չեխական ճանաչումը։ Հայաստանն ու Լիբանանը վերալիցքավորում են հարաբերությունները, առաջիկայում Լիբանանում նախատեսվում է գործարար համաժողով։ Հիմա նոր փուլ է սկսվել, նոր էջ է բացվել Լիբանանի եւ Հայաստանի տնտեսական հարաբերություններում։ Ինչ քննարկեցին, ինչ պայմանավորվեցին եւ որ փուլում է Լիբանանի անպլանավորումը։ Արքայադուստր Դինան Հայաստանում էր քաղցկեղի դեմ պայքարի համար, բայց գտավ ավելին, քան սպասում էր։ Շարիֆով Մեքա Հուսեյն Ալի, the great grandfather of the Hashemites, when they ինչ տեսավ Հորդանանի արքայադուստրը ցեղասպանության թանգարան ինստիտուտում, որ այդպես քարացավ, ոգևորվեց ու կանչեց օգնականին, բացառիկ մարդասերը, որի դեղատոմսն է վիտամին սերը։ Իսկ վերջում հայկական նորաձևության վերջին հավաքածուն, որ գերել է Թբիլիսյան Fashion շապատում։ Հիմա քեզ հարցնում եմ, ինչա քեզ պետք է սա իշտապակաս, քիչը դե շատ ահերիքա, թե ուզում ես ամենը լավը, ամենը շատ։